Այս բացվածքում, որտեղ տեղադրված էր բանկոմատը, տարածքը հսկող ընդամենը մեկ տեսախցիկ կա այն էլ բանկոմատի միայն դիմահար հատվածում։ Սարքի աշխատել չաշխատելու հիմնական հսկողությունը իրականացրել են շենքի բնակիչները, հենց նրանք էլ նկատել են, որ ինչ-որ բան շքամուտքում այն չէ։ Ես էլ առավոտ տեսա, որ բանկոմատը չէր աշխատի, զանգեցի տիրոջը, բանի, կառավարիչին, եկավ, նայեցինք, որտեղ մազուտ կար, միան թերս Տիկինը դեպքի մասին տեղյակ է պահել Արարատ բանկ, բաց բաժնետիրական ընկերության Գյումրու մասնաճյուղի կառավարչին կառավարիչն էլ ուղիղ ժամը 10-ին։ Զանգել է ոստիկանության Գյումրու բաժին ու հաղորդում ներկայացրել գողության մասին։ Շիրակի մարզի քննչական բաժինը արագարձագանքել է, ստեղծվել է օպերատիվ քննչական խումբ, որն առավոտից աշխատանքներ է իրականացրել Ռիժկովի մեկ շենքի շքամուտքում։ 2012 թվականի նոյեմբերի 25-ին ժամը 20:00-ից մինչև նոյեմբերի 26-ը ժամը 28:35 ընկած ժամանակահատվածում անհայտ անձը ուրիշի կույտը կախնի հափշտակելու դիտավորությամբ տեխնիկական միջոցի գործադրմամբ դուրը բացելու միջոցով աբոյինի մուտք է կորցել Գյումրի քաղաքի Ռիժկով փողոցի թիվ 1 հասցեում գտնվող շենքի մուտքում տեղադրված Արարատ բանկին պատկանող բանկոմատի տարածք տեխնիկական միջոցի գործադրմամբ բացել է բանկոմատի դուրը եւ հափշտակել 29 միլիոն ՀՀ դրամի ՀՀ-դրամ Արարատ բանկին պատճառելով առանձնապես խոշոր չափին գումարային վնաս։ Հատուկ կարևորագույն գործերով ավագ քնիչ Երեմ Հակոբյանը ասում է, իրականացվել է տարածքի զննում, հարսաքնվել են շենքի բոլոր բնակիչները, հարուցվել է քրեական գործ։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 177 հոդվածի 3-րդ մասի առաջին կետով հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։ Այս շենքը, որի շքամուտքում գտնվում է բանկոմատը, երկու մուտք ունի յուրաքանչյուր բնակիչ իր բանալիով դռները բացելու, փակելու եւ իրավունք եւ հնարավորություն ունի։ Այսօր միշտ փակ են այս դռները։ Երեկոները փակում ենք, առավոտները բացում։ Այս պարագայում, եթե դռները իրենք են բացում ու փակում, պետք է որ գիշերը աղմուկ գոնե զգային բնակիչները։ Նրանք ինչ որ բան նկատել են, թե ոչ քննիչը չի բարձրաձայնում։ Ներկա պահին քրեական գործի նախաքննություն է կատարվում, այդ հարցադրումները նախաքննության գաղտնիության շահերից ելնելով չեն կարող այդ հարցադրումներին պատասխանել։ Բանկոմատը թալանել են առանց դուռը կոտրելու, քննիչը ասում է, բացել են, բայց թե ինչպես եւ ինչ կերպ պարզ գտառնա փորձաքննության արդյունքների հստակեցումից հետո, ներկա պահին նախաքննություն է ընթացքի մեջ, որը ըստ օրենքի ամենաուշը պետք է 2 ամսում ավարտին հասնի, արդեն արգրավել են շքամուտքերի փականները, գործընթացը շարունակվում է։ Արմենու Հիմինասյան, Արթուր Մարկարյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։